Բարքորը, Որդուն և Սուրբ Հոգուն ամեն։ Սիրելի եղբայրներ և քույրեր, հուսով եմ մեր երկերի ժամանակ իրոք մենք պաշտամունք էինք անում, ինչպես Համլետ եղբայրը ասեց, ոչ թե պարտականություն որպես երկ, որտեղ իրոք այս երկերը, երկերով մենք պետք է Աստծուն պաշտենք, և հիմա պաշտելով և նախապատրաստելով մեր սրտերը կլսենք Աստծո ավետարանը, որ այսօր մեր եկեղեցին առաջարկում է, որ մենք կարդանք և խորենք սրա մասին։ Ավետարանը, որ այսօր կարդում է եկեղեցին, Մաթեոսի ավետարանն է 16-րդ գլուխ, 16-րդ գլուխ 13-ից 17-րդ գլուխ 13-ը։ Բարքորը, Որդուն և Սուրբ Հոգուն ամեն։ Այն ժամանակներից հետո Հիսուսը սկսեց աշակերտներին հայտնել ներողություն։ Երբ Հիսուսը Ֆիլիպյան Կեսարիայի կողմերը եկավ, հարցրեց աշակերտներին և ասաց. «Մարդիկ իմ մասին ինչ են ասում, թե ով եմ ես մարդու որդին»։ Եվ նրանք ասացին. «Ոմանք ասում են Հովանես Մկրտիչն ես, ուրիշները Եղիան, ոմանք էլ Երեմիան կամ Մարգարեներից մեկը»։ Նրանց ասաց. «Իսկ դուք ինչ եք ասում իմ մասին, ով եմ ես»։ Մեր ավակ եղբայրները, քույրերը, որ ես հատվածը կարդում և քարոզում էին, երբ որ ես երիտասարդ էի, համարյա միշտ ես նույն հարցը տալիս էին մեզ, ասում էին. «Դուք ով եք, դուք ինչ եք մտածում»։ Հիսուսն ով է, հիմա այդ նույն հարցը, այսպես ասած, ոնց որ էստաֆետան փոխանցելով, էլի ուզում եմ տամ ձեզ, սիրելի քույրեր և եղբայրներ, ինչ էր կարևոր այս հարցը, որ Հիսուսը տալիս էր մեր համար, ով է ինքը, ով է Հիսուս Քրիստոսը։ Սա շատ կարևոր մի հարց էր, որ հիմա էլ շատ կարևոր հարց է, որ մենք պետք է ամեն մեկս մտածենք։ Երբ որ ես անավատ էի, գիրքարտալ շատ էի սիրում, մասնավորապես փիլիսոփայական ուսմունքներն էի ուսումնասիրում, եթե ինչ-որ փիլիսոփայի գիրքը չունեի, գոնե իրա մասին ընդհանուր իրա ուսմունքի մասին բան տենց գրքեր էի ճարում, կարդում էի, և մի զարմանալի բան հայտնաբերեցի, որ նույնիսկ իրար հակասող ուսմունքները, մի ուսմունք, որ կարդում ես, լրիվ համաձայնվում ես այդ մարդու հետ, ենթադրենք Պլատոնի հետ, հետո կարդում ես Արիստոտելը, որ ահագին հակասող, համաձայնվում ես իրա հետ, հետո այսպես միշտ, ասենք, մինչև գերմանացի փիլիսոփաները, Կանտը, Հեգելը եւ այլն, որ կարդում ես, թե տարբեր բաներ են, Նիցշե են բան, բայց համաձայնվում ես, և ես չէի հասկանում, ոնց է, որ այսքան ճշմարտություններ ոնց կարելի եւ իրար հակասի բան։ Հետո որ ճանոթացա Աստծո խոսքին և սիրտս հանձնեցի Հիսուսին, հասկացա, որ մարդու ուղեղը շատ սահմանափակ բան ունի, այսպես հնարավորություններ ունի, և մարդը ինքը սահմանափակ է, դրա համար մի քիչ ավելի խելացի մեկի բանը, որ կարդում ես, ոնց որ դառնում ես գերին այդ գաղափարախոսության, և այս սահմանափակությունը մեզ թույլ չի տալիս, որ ասենք բանանենք, կարողանանք բարին և չարը զանազանենք, բայց և կրոններն են այսպես, երբ որ նայում ենք, ցանկացած կրոն իրա փիլիսոփայությունը, իրա ներքին փիլիսոփայությունը ունի, օրինակ մահմեդականությունը հիմնական տենց մահմեդականությամբ ներքին փիլիսոփայությունը, ոչ կրոնական, այլ այսպես փիլիսոփայությունը, իրանք վերցրել են Արիստոտելից, և տարբեր կրոններ, տարբեր փիլիսոփայություններ ունեն, բայց ես հասկացա, որ և սովորեցրեցին մեզ մեր եղբայրները և քույրերը, որ քրիստոնեությունը խիստ տարբերվում է ցանկացած կրոնից, ցանկացած գաղափարախոսությունից և փիլիսոփայությունից, նախ և առաջ այն բանով, որ երկնքից իջած հայտնություն ասա, մարդը եթե նստեր, մտածեր, այսպես գաղափարախոսություն կառուցեր, սա կլիներ ընդամենը հերթական մի գաղափարախոսությունը և կրոնը, սակայն քրիստոնեությունը մեզ տրված է երկնքից Աստծո կողմից անձնապես, և պատկերացրեք, ինչքան տարբեր է մարդու մտածողությունը աստվածային մտածողությունից, ինչքան տարբեր են մարդու մտքերը Աստծո մտքերից, այդքան էլ տարբեր է Քրիստոսի ավետարանը մնացած բոլոր ուրեմակրոններից և գաղափարախոսություններից։ Եվ ցանկացած գաղափարախոսություն, ցանկացած կրոն
եթե հիմնադիր ունի, եթե նույնիսկ հիմնադիր չունի, այսպես ուղակի գաղափարներ են, սա ոչ մի բանով չի խանգարում։ Եթե ցանկացած կրոնից, ցանկացած գաղափարախոսությունից վերացնես այդ ստեղծողին, այդ գաղափարախոսության հիմնադիրին, ոչինչ չի փոխվում, ոչինչ, բացարձակապես, որովհետև ինքը գաղափարախոսությունը կամ կրոնը աշխատում է իր ներսում, այսպես ասած, դա մի համակարգ է, որ այդ համակարգը աշխատում է։ Սակայն եթե քրիստոնեության մեջից մենք վերացնենք Հիսուս Քրիստոսին, ամեն բան կվերանա, որովհետև քրիստոնեությունը, մեր հավատը հիմնված է Հիսուս Քրիստոսի անձի վրա։ Այսպես մի քիչ երկար նախաբան արեցի, որպեսի իրոք տեսնենք ինչքան կարևոր է, որպեսի մենք հասկանանք ով է Հիսուս Քրիստոսը։ Սա շատ կարևոր է։ Եթե մենք քրիստոնեությունը ընդունում ենք զուտ որպես գաղափարախոսություն, որպես բարոյախոսություն, սա մեր համար մեռած մի բան կլինի, որը եւ մեր հավատը չի կարող փրկող հավատ լինի, փրկարար հավատ լինի մեզ համար։ Դրա համար Տեր Հիսուսը հարցնում էր, թե մարդիկ ով են ասում, ես ով եմ։ Եվ մարդիկ տեսնում են, որ տարբեր բաներ են ասում, ինչպես այսօր էր աշխարհում։ Մեկ ասում է, դու Հովանես Մկրտիչն ես, դու Մարկարե ես, Մարկարեներից մեկն ես եւ այլն։ Եվ այսպես աշխարհի մեջ մարդիկ տարբեր բաներ են ասում Հիսուսի մասին, բայց ավելի կարևոր հարցը, որ այսօր Աստված ուղում է մեզ, սա է, իսկ դուք ինչ եք ասում իմ մասին, ով եմ ես։ Ամեն մեկս եկեք մի րոպե մտածենք, ով է Հիսուսը մեր համար։ Ես երբ որ մտածեցի, ճիշտն ասած, անկեղծ ուզում եմ խոստովանել, ես քարոզը պատրաստելուց, Աստծո վախը, այսպես Աստծո սարսափը երկյուղը, ինչ բառ ուզում եք ասեք, իմաստը սա էր, Աստծո վախը պատեց ինձ, որովհետև եթե ես բերանով ասում եմ, որ Քրիստոսը իմ Տերն է, Քրիստոսը Աստված ամառնով հայտնված, իմ կյանքը ցույց չի տալիս, որ դա այդպես է, եւ Աստված վախացրեց ինձ, եւ սա շատ լավ վախ է, ես կուզենամ, որ բոլորս այսօր սարսափենք այս բանի համար։ Եթե դու խոստովանում ես, որ Աստված քո Տերն է, Հիսուս Աստված ամառնով հայտնված եւ քո Տերն է, ինչպես ասում է Աստծո խոսքը, եթե ես Տեր եմ, ուր է հնազանդությունը, եթե ես Հայր եմ, ուր է ձեր լսելը։ Եվ մենք ամեն մեկս մեր անձը քննենք, տեսնենք արդյոք ես միայն բերանով եմ Քրիստոսին Տեր խոստովանում, միայն նրան ասում եմ Տեր, Տեր, Հիսուս ասում է ինձ Տեր, Տեր ասողները, բայց իմ կամքը չկատարողները երկինք չեն մտնելու։ Եթե ես վախը, ես սարսափը բոլորիս պատի, որովհետև ես վախը եւ սարսափը տանում եմ մի տեղ, որպեսզի մենք Քրիստոսին ոչ միայն մեր մտքի մեջ, հապա գործնականում մեր պրակտիկ կյանքում, մեր կյանքում դարձնենք մեր Տերը եւ Փրկիչը։ Եվ ինչ որ նա ասում է, կատարենք։ Եվ սա է մեզ դեպի կյանք տանելու։ Մտածեք, ամեն մեկդ մտածեք սրա մասին, ես ընդհանուր եմ ասում, բայց ամեն մեկս անհատապես թող վերցնի իր վրա, ով է քո համար Քրիստոսը։ Ով է Քրիստոսը։ Եվ տեսնում ենք, որ Պետրոս առաքյալը պատասխանեց եւ ասեց. «Դու Քրիստոսն ես կենթանի Աստծո որդին»։ Դավանեց, որ Հիսուսը երկնքից իջած, ուրեմն մարմնացած Աստվածն է, Մեսիան է, որ պիտի գար եւ Իսրայելին փրկեր։ Եվ Հիսուսը պատասխանեց ու ասեց նրան. «Որդնյալ ես դու, Սիմոն, Հովնանի որդի, քանի որ ոչ թե մարմինն ու արյունը հայտնեցին քեզ, այլ իմ Հայրը, որ երկնքում է»։ Տեսեք, որ սկզբից ասեցինք, որ քրիստոնեությունը երկնային հայտնություն է, ահա այստեղ էլ Սիմոն Պետրոսը դավանեց քրիստոնեական դավանությունը, բայց մարդկային միտքը, մարդկային գաղափարը հնարավոր չէր, որ սա հայտնի, սա երկնքից մի հայտնություն էր, որ տրվեց Պետրոսին, Սիմոնին։ Ես շատ եմ սիրում կարդալ սրբերի գրվածքները, կյանքը, որովհետև մանավանդ այն սրբերի, որոնց եկեղեցին համարում է իր հենասյունները, այսպես եկեղեցու հիմքերը, որ հայրեր են ասում նաև, բայց ավելի հետաքրքիր է կարդալ իրանց կյանքը, եւ ես տեսնում եմ, որ իրանց կյանքը կարդալուց տեսնում եմ, որ մենք այդքան էլ քրիստոնյա չենք, ինչքան մեզ թվում է, համեմատելով մեր կյանքը այս մարդկանց կյանքի հետ։ Որովհետեւ բաներ կան, որ մեր վրա իշխում են, այնպիսի բաներ, որ երբեք այս մարդկանց վրա չիշխեցին։ Դրա համար էլ այս մարդիկ, մաքրելով իրանց սիրտը, մաքրելով իրանց կյանքը, արժանացան Աստծո այս հայտնությունների, եւ
Հիսուս ասում է այն մարդը, որ մաքրում է իր սիրտը եւ մաքուր սիրտ ունի, ինքը կտեսնի Աստծուն։ Եթե մենք ուզում ենք հանդիպել Աստծուն, թե մեր աղոթքի մեջ, թե մեր Աստվածաշունչը կարդալու մեջ, մենք պետք է մեր սիրտը մաքրենք, որպեսզի Աստծո հայտնությունները ստանանք, որպեսզի մաքուր սրտով Աստծուն տեսնենք եւ հառավորենք իր Սուրբ անունը։ Եթե մենք չմաքրենք մեր սիրտը, չմաքրենք մեր կյանքը, մեր առօրյան Աստծո խոսքով, այս ճշմարտությունով, որ Աստված ասում է մեզ, մենք երբեք չենք արժանանա Աստծո երեսը տեսնելու, ոչ այստեղ, ոչ էլ առավել ևս հավիտենական կյանքի մեջ։ Օրհնում է Հիսուսը Պետրոս առաքյալին այս հայտնության համար։ Եվ ես էլ ասում եմ քեզ, որ դու Պետրոս ես, եւ այս վեմի վրա պիտի շինեմ իմ եկեղեցին, եւ դժոխքի դռները չեն հաղթահարելու այն։ Ես քեզ կտամ երկնքի թագավորության բանալիները, եւ ինչ որ կապես երկրի վրա պիտի կապվի երկնքում, եւ ինչ որ երկրի վրա արցակես, պիտի արցակվի երկնքում։ Այն եկեղեցին, որ ես դավանությունը ունի եւ իր կյանքը, իր եկեղեցական այսպես ընթացքը հիմնում է այս դավանության վրա, որ մեր Տերը եւ Փրկիչը Հիսուսն է, եւ մենք իր պատվիրաններով ենք ապրում եւ իր բոլոր ասասները կատարում ենք, այս եկեղեցին իշխանություն է ստանում Աստծուց, նախորդնվում է, տեսանք այդ բոլոր բաները, եւ իշխանություն է ստանում երկրի վրա կատարել Քրիստոսի գործը։ Այս եկեղեցին ոչ թե աննով եկեղեցի, այլ ճշմարիտ եկեղեցի է դառնում, այսինքն Քրիստոսի մարմնի մի մասը, եւ այսպես ասած Քրիստոսն է երկրի վրա, կարծես, եւ որի գլուխը Քրիստոս ինքն է, մենք էլ նրա մարմնի անդամներ ենք։ Դրա համար այս իշխանությունը տրվում է Քրիստոսի կողմից ճշմարիտ եկեղեցուն։ Այնուհետև աշակերտներին պատվիրեց, որ մարդկանց չասեն, թե ինքը Հիսուս Քրիստոսն է։ Այդ ժամանակից հետո Հիսուսը սկսեց աշակերտներին հայտնել, թե ինքը պետք է Երուսաղեմ գնա եւ շատ չարչարանքներ կրի ավականուց, գլխավոր քահանաներից ու դպիրներից սպանվի եւ երրորդ օրը հարություն առնի։ Պետրոսը նրան մի կողմ տանելով սկսեց հանդիմանել նրան, ասելով. «Խավլիցի քեզ Տեր, թող այդ բանը չպատահի քեզ»։ Իսկ նա դառնալով Պետրոսին ասեց. «Յետիս անցիր Սատանա, դու գայթակղություն ես ինձ համար, որովհետև ոչ թե Աստծո բաներն ես խոսում, այլ մարդկանց»։ Այն ժամանակ Հիսուսն իր աշակերտներին ասաց. «Եթե մեկը ուզում է իմ հետևից գա, թող իր անձը ուրանա եւ իր խաչը վերցնի ու ինձ հետևի, որովհետև ով կամենում է իր անձը փրկել, պիտի կորցնի այն, եւ ով իր անձը կորցնի ինձ համար, կգտնի այն»։ Քանի որ ինչ օգուտ մարդուն, եթե ամբողջ աշխարհը շահի, բայց իր անձը կորցնի, կամ ինչ փրկագին պետք է մարդը տա իր հոգու համար, որովհետև մարդու որդին պիտի գա իր հոր փառքով իր հրեշտակների հետ, եւ այն ժամանակ ամեն մեկին կհատուցի իր գործերի համեմատ։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, այստեղ կանգնածների մեջ կլինեն ոմանք, որոնք պիտի չառնեն մահվան համը, մինչև որ տեսնեն մարդու որդուն իր թագավորությամբ գալիս։ Այս հատվածը, որ ես կարծում եմ, միշտ այսպես հարց առաջանում. Պետրոսի ասածը Հիսուսին շատ լավ բան էր։ Մեզանից ոչ մեկը չի ուզում, որ մեր հարազատը, մեր սիրելին չարչարվի, տառապի, մահանա, ոչ մեկը։ Այսպես չի, թե ուզում ենք։ Պետրոսն էլ չէր ուզում, քանի որ շատ էր սիրում Հիսուսին, չէր ուզում, որ Հիսուսը չարչարվի, մահանա։ Սակայն Հիսուսը նրան ասեց. Հետիս անցիր Սատանա, ցավոք սրտի մարդիկ էս բանը կարծես ուրախանում են, որ Հիսուս Պետրոսին Սատանա ասեց, եւ անդադ սրա վրա են հիմնում իրենց քարոզները, բանչանելով, չշարունակելով, տեսնելով ինչի էս բանը ասեց։ Ավելի շատ մենք պետք է տեսնենք ինչի Հիսուս էս բանը ասեց, եւ Սատանա ասելով Հիսուսը նկատի ուներ հակառակորդ։ Սատանա դա նույն հակառակորդ բառն է եբրայերեն, այսինքն այստեղ հակառակություն կար աստվածային կամքի եւ մարդկային կամքի, ընդհանրապես։ Պետրոսը շատ լավ բաներ ուզում, բարի բաներ ուզում, ուզում էր իր սիրելի վարդապետը չչարչարվի։ Սա մարդկային կամքեր, որ բարի կամքեր, լավ կամքեր, բայց շատ հաճախ մեր մարդկային կամքը հակառակվում է Աստծո կամքին։ Այս է ուն իմաստը։ Տեսեք, Հիսուսը ասում է, որովհետև դու մարդու բաներն ես մտածում, ոչ թե Աստծո։ Շատ հաճախ մեր մարդկային միտքը կարա շատ լավ բաներ մտածի, բարի բաներ մտածի, բայց հաճախ կարող է այս բարի բանը, լավ բանը հակառակվի Աստծուն, մենք հակառակորդ դառնանք Աստծուն։ Դրա համար մենք ձեզ խորհուրդ ենք տալիս, մի ամեն
միտք ամեն գործողություն, որ ուզում ենք անել, աղոթքով բերենք Աստծուն, տեսնենք արդյոք սա հակառակ Աստծո ծրագրերին, թե Աստված կողմնակից է այս բանը։ Եթե տեսնենք, որ հակառակ Աստված մեզ ասում է այս բանը մի արա, հապա այսպես արա, հնազանդվենք և ենթարկվենք, եթե ընդունում ենք, որ Քրիստոսը մեր Տերն է, մեր Փրկիչն է։ Բայց մարդիկ շատ հաճախ հակառակվում են, որովհետև ուզում են իրենց անձը փրկել։ Ասում է, ով ուզում է իր անձը փրկի, պիտի կորցնի այն։ Ով ուզում է իր անձը ապրեսնի, պիտի կորցնի։ Եվ ոչ մի փրկագին չկա այս աշխարհի մեջ, որ մարդը կարողանա տալ, որպեսզի իր անձը փրկի։ Եթե ամբողջ աշխարհը հանկարծ մի պահ պատկերացրու, ամբողջ աշխարհը իր ողջ հարստությունով և իր ողջ լիությունով քոնն է քեզ պատկանում, եթե նույնիսկ ես էլ տաս, ասես չես կարա փրկես քո անձը։ Ուր մնաց մեր խղճուկ բաները, որ առավել ևս մենք ավետարանից կրթված լինելով գիտենք, որ մենք ոչինչ չունենք, ինչ որ ունենք Աստված է տվել մեզ, մենք մերկ եկել ենք, մեր գնալու ենք այս աշխարից, մեր տանելու բան չունենք, ինչ էլ որ ունենք Աստված է տվել մեզ, և մենք մեր ինչ էլ իրան վերադարձնենք, իրանն ենք վերադարձնում իրեն, մենք բան չունենք տալու։ Եվ այսպես կխոնարվի մեր անձը, մենք կարող ենք խոնարհացնել մեր անձերը, հասկանալով, որ այս նվերը, այս շնորը, որ Աստված իր որդուն զոհեց մեր փրկության համար, շատ մեծ գին է, և մենք կարող ենք ինչ-որ բաներ զոհել, մեր ամեն բանը զոհել, ինչ էլ զոհենք, ամբողջ աշխարհը մերը չի, ամբողջ աշխարհը չենք տալիս, մի փոքրիկ բան է ընդամենը համեմատած, և կարող ենք զոհել, որպեսզի հավիտենականությունը, անանցանելի փառքը, անանցանելի ուրեմն հարստությունը ընդունենք, որը տալիս է մեզ մեր Տեր Աստվածը մեր խոնարհության դիմաց, մեր իրեն վստահելու և իրեն ասած ճանապարհով քայլելու դիմաց։ Որից հետո ավետարանը պատմում է մեզ ժամանակ չկա, ամբողջը չեմ կարդա, պատմում է մեզ այլակերպության լեռան վրա Հիսուս Քրիստոսի այլակերպությունը, որի ժամանակ հիշում եք, որ Հիսուսի երեսը փայլեց արևի պես, գրում է ավետարանիչը, նրա զգեստները լույսի պես ճերմակեցին։ Հովհաննես Ոսկեբերանը այս մասը մեկնելուց ասում է, որ քանի որ աշխարհի վրա ավելի մեծ լույս, քան արեգակը չկար, դրա համար ավետարանիչը, որպեսի համեմատի, ամենամեծ բանն է գտնում, ասում արեգակի պես, և լույսից մաքուր բան չկար, դրա համար լույսի պես ճերմակեցին նրա զգեստները։ Բայց իհարկե նույնիսկ եթե մենք արեգակին մոտիկ գնանք և արեգակը փայլի, մենք ինքներս կայրվենք այս արեգակի զորությունից, բայց այստեղ մի հատուկ ներկայություն կար Աստվածային, որ այս աշակերտները չայրվեցին, չոչնչացան, տեսնելով Հիսուսի մի փոքրիկ փայլը, մի փոքրիկ խարքը, որ նա իրականում ունի, Աստված այնքան որ ինչքան որ կարող էին աշակերտները տանել, այս փառքը ցույց տվեց, և իրանք տեսան, և նույնիսկ այդ, որ կարող էին դա էլ տանել, դրանից էլ այսպես ընկան, և տեսան այսպես մեռածի պես ընկան, և հետո տեսան Մովսեսին, Եղիային, որ խոսում էին Քրիստոսի հետ, և լսեցին Աստծո ձայնը այդ լուսավոր ամպի մեջից, որ դա է իմ սիրելի որդին, որին հավանել եմ, դրան լսեցեք։ Եվ կարծում ենք, որ Պետրոսը Հիսուսին ասում է, Տեր, լավ է այստեղ մեզ համար, լավ կլինի երեք տաղավար շինենք, մեկը քեզ համար, մեկը Մովսեսի և մեկը Եղիայի։ Այնքան սքանչելի վայր էր դարձել Պետրոսի համար, աշակերտների համար այդ մի փոքրիկ աստվածային հայտնությունը, այնքան էին սքանչացել, որ չէին ուզում հեռանային և ուզում էին այսպես մնային։ Այս վերջերս մի գիրք էի կարդում, 10-րդ դարի այսպես հայրերից մեկն էր, որ աստվածային հայտնություն ա տեսել, և ինքը նկարագրում էր այս հայտնությունը, ասում այնքան լավ էր ինձ համար, այսպես լույս տեսա, մի խոսքով սա էական չի, էականներ ինքը իր ազգացմունքները պատմել, ասում էր այնքան լավ էր ինձ համար, որ Աստուն ասում էր, Տեր Աստված ասում էր, ես քեզ, եթե իմ պատվիրանների մեջ մնաս և մինչև վերջ քո ընթացքը շարունակես, ես քեզ մեծ փառք կտամ, մեծ պատիվ կտամ, երկնքում ասեցի, չէ, Տեր Աստված, սենց լավ է, այնքան լավ է ինձ, մի գնա, ես չեմ ուզում ավելի, այսպես, ասում էր, չէի պատկերացնում, ոնց կարողա դրանից ավելի մի բան լինի, ասում էր, Հիսուսը խիստ տրտմեց և նույնիսկ բարկացավ իմ վրա և ասեց, գիտես, ոնց որ տնայիս երկնքին, այդ իր ամբողջ համաստեղությունն էին բան, և երկնքի մի հատ այսպես փոքր նկարին,
ահա ասեց այն ինչ որ դու տեսնում ես այդ նկարի նմանը եւ այն ինչ որ սպասվում ես միթե մարդը այդ նկարը կերադասի իրական երկնքից իրական սպանից ահա այսպես հետո ասում որ նույնիսկ դա էլ բան չի որովհետեւ թե նկարը թե այդ երկինքը բան այսպես ստեղծագործություն է նյութեն այսպես ասած նյութական է բայց ես քեզ տալու եմ ավելի մեծ բան որը հոգևոր է եւ ասում եմ ամաչեցի եւ դրանից հետո ճիշտ է լացում էի չի ուզում որ Հիսուս հեռանար բայց այս բանը մխիթարեց ինձ որ իրոք ավելի մեծ բան ասպասում երբ որ ես հատվածը կարդացի հիշեցի Պետրոսի այս վիճակը դե ես այդ վիճակի մեջ չեմ եղել դրա համար այս մարդու բանը փորձառությունը եւ ավետարանի գրած իր այդ համատելով հասկացա թե Պետրոսը ինչ սքանչիլ էսպես վիճակում ա եղել չի ուզեցել բաժանվի աստա մնանք ստեղ բա թաղավար չինենք բան միջդեռ Հիսուսը Պետրոսի համար շատ ավելի մեծ աներևակայելի փառք էր պատրաստել եւ որը ինքը ստացավ երբ որ իր կյանքը մինչեւ վերջ հավատարիմ մնաց եւ իր խաչը կրեց եւ ավարտեց իր կյանքը զոհելով Քրիստոսի ավետարանի համար եւ այսպես տեսնում ենք որ Հիսուսը մեզ էլ բոլորիս Պետրոսի նման այսպես մեծ փառքա պատրաստել մեծ այսպեսի բաներա պատրաստել մեզ երկնքում աննկարագրելի բաներ Պողոս առաքյալ ասում է չենք կարող պատմել չենք կարող բանանել էսի բացատրել որովհետև մարդը չի կարող բացատրել որովհետև ասեցի մեր միտքը մեր ուղեղը իշկանել ճկուն լինի իշկանել շատ լինի ինչպես Աստված մարդուց հեռու է ինչպես երկինքը երկրից այսպես բարձր այդպես էլ այդ բաներն են բարձր եւ մենք չենք կարող նկարագրել մեր մարդկային ուղեղով դրա համար չփորձենք էլ բայց հավատով կարող ենք ընդունել այս բոլոր բաները հավատը որ ճեղքում է ամեն տեսակի ուրեմն անհասկացողություն ամեն տեսակի տկարություն հավատով մենք կարող ենք զորանալ եւ ընդունել այս մեզ պատրաստված բոլոր նվերները հավատը որ ասեցի քրիստոնեության հիմքերից մեկն է որովհետեւ աստվածային հայտնությունը աստվածային բանը մենք գաղափարներով չենք կարող հասկանալ ուզում ես ակադեմիկոս եղի ուզում ես անգրագետեղի սա կապ չունի մարդկային միտքը չի կարող հավատը ընդունի դրա համար շատ անգրագետներ տատիկներ պապիկներ մեզանից ավելի մեծ հավատ են ունեցել որ մենք այսօր մեզ գրագետ ենք համարում շատ գրագետ մարդիկ որոնք իրենց ուղեղի վրա հույսները չեն դրել հապա աստվածային հայտնության շատ մեծ բաներ են իմացել աստվածային հայտնությունը խելքի հետ վաբշե կապ չունի ընդհանրապես կապ չունի ընդհանրապես սա դու ինչքան ուզում ես մտքով հասկանաս անհնար է սա հասկանաս բայց աստծուց հավատով կարող ես ընդունել եւ ընկալվել սա շատ մեծ մխիթարություն է մեզ բոլորիս համար մի ասա որ ես չեմ կրթվե մեջ ճեմարաններում աստվածաբանական հիմնար այսպես հաստատություններում մի ասա որ ես որ գերմանացիլն էի ավելի լավ կհասկանայի կամ ես որ հույնլն էի այս փիլիսոփայության կրթված ավելի լավ կհասկանայի հասկանալ հնարավոր չի հնարավոր է միայն հավատով ընկալել հավատով ընդունել եւ աստված ամեն բան բացատրում է մեզ ամեն մեկիս հնարավորության չափով եւ հավատի կյանքը ընդհանրապես կապ չունի մարդու խելքի եւ մարդու կարողությունների հետ եթե մենք հավատով ընդունենք աստված պատրաստ է իր ամբողջ լեցունությունով իր ամբողջ ուրեմն ներկայությունով ներկա կտվի մեր սրտի մեջ ինչպես Հիսուսն ասում է ես կգամ եւ ձեր մեջ ընտրիկ կանեմ կհանգչեմ հորս հետ եւ սուրբ հոգուս հետ եւ հաջորդ հատվածը որ կարդում եմ եկեղեցին Հովհանեսի ավետարանի այն հատվածն էր քանի որ 5 րոպե ամենում ես չեմ կարդա բայց ես ուզում եմ հիշեցնեմ որ Հիսուսը ասում էր որ ես եմ բարի հովիվը եւ իմ գառները իմ ոչխարները կլսեն իմ ձայնը եւ ուրեմն ինձ կհետևեն եւ հրեաները լսելով այս խոսքը հասկանում էին թե ինչ ասում այն ժամանակ հին ուխտի մեջ էլ Տեր Աստվածը ասում էր որ ես եմ հովիվը եւ հրեաները լսելով այս եւ իր անուններից մեկը հովիվ էր եթե չեմ սխալվում Յահվե Ռոհի որ նշանակում էր Տերը իմ հովիվն է եւ Հիսուսը ասում էր որ ես այդ Տեր Աստվածն եմ, Տեր Աստված հովիվն եմ, որ այսօր եկել եմ։ Եվ եթե մենք ընդունենք նորից, ձեզ ուզում եմ ձեր միտքը վերադարձնեմ այն բանին, այն հարցին, որ Հիսուսը տալիս էր, ով է ինքը մեզ համար, հա։ Եթե Հիսուսը ասում է, որ ես եմ հովիվը, ձեր հովիվը, եթե մենք ընդունում ենք Տեր Հիսուսին որպես մեր երկնային հովիվը, որպես մեր հոգիների հովիվը, մենք եկեք ժողովուրդ ջան, սիրելի քույրերս, եղբայրներս, արթնանանք մեր քնից, լուսավորվի թող մեր սիրտը, որպեսզի մեծ հովի հետևից քայլենք իր
տարած տեղերով գնանք, որովհետև այդ հովիվը բարի հովիվ է եւ ինքը մեզ բարի բանա պատրաստել եւ այդ բարի բանը ոչ աշխնատեսել, ոչ մարդու միտքն հասել, ոչ մեր ականջնա լսել, սա մի բան է, որը կոչվում է երկնային արքայություն, որը ոչ մեկ չգիտենք ինչ է, բայց հաստատ գիտենք, որ Աստված է խոստացել, ուրեմն լավագույն եւ լավագույնից լավագույն բանն է։ Թող Տերը մեզ այցելություն անի, Աստծո վախը մեր սրտերի մեջ թող հաստատվի, եթե կորցրել ենք մենք Աստծո վախը, արխայնացել ենք, մտածում ենք Հիսուսը, այսպես բարի քեռի է, երկնքում նստած, որ բանկը խնդրենք կտա, մի քիչ կզորենք, եթե չի տարած, մի քիչ կզորենք կտա, թող այս բաները, ուրեմն մեր մեջ այս մանկական մտությունը դուրս գա, հիշենք, որ ինքը Աստված ամառնով հայտնված, եւ ինքը պատրաստ է մեր ուզածից ավելի շատ տա, մենակ թե պայման կա, ով է ինքը մեզ համար, արդյոք ինքը մեր հովիվն է, արդյոք ինքը մեր Տերն է, մեր Քրկիչն է, թե ընդամենը մի այսպես կախարդության նման մի բանա, որ ես ամեն բան օգտագործում եմ ինչ-որ բանի հասնելու, եթե չստացվեց, Աստծուն էլ օգտագործեմ իմ նպատակներին հասնելու համար։ Դրա համար Տերը ասում է, որ ուրացիր անձդ, վերցրու խաչդ եւ հետեւի ինձ։ Թող Տեր Աստվածը իր վախը, իր այս Աստծո ավետարանի լույսը դնի մեր սրտում, մենք էլ վախենանք Աստծուց, սրբենք մեր անձերը, մեր հայրերի, մեր եկեղեցու հիմնադիրների նման սրբվենք, Սուրբ Հոգու ձայնը լսելով, Սուրբ Հոգու ձայնը ոչ միայն լսելով, ապա հնազանդվելով հետևենք իրան, որպեսզի մենք էլ Աստծուց ստանանք այն խոսքը, որ ասեց Պետրոսին, Պողոսին, մնացած սուրբ առաքյալներին, ապրես բարի եւ հավատարիմ ծառա, արի աջ կողմը եւ պատրաստված թագավորությունը, որ աշխարհի սկզբից պատրաստված էր քեզ համար, եւ ուրախանանք, ցնցանք եւ այն ուրախությունը, որ Պետրոս սուրբ առաքյալը ապրեց, դրանից ավելի մեծ ուրախություն ամեն սպասում երկնքում։ Թող Տերը մեզ տանի դեպի ուրախությունը, դժողքի վախից դեպի ուրախության, դեպի երկնային արքայության ուրախությունը մեզ առաջնորդի, եւ թող իր սուրբ եւ մեծ անունը փառավորվի մեր բոլորի կյանքի մեջ, ամեն։ Մենք երկու օրից պետք է